Վաճառք թե մարքեթինգ, որն է ավելի կարևոր։ Արդյոք հատվում են այս երկուսը թե ոչ։ Եվ վերջապես ինչ առանձնահատկություններ, նմանություններ եւ տարբերություններ ունեն մարքեթինգն ու վաճառքը։ Այսօրվա մեր 10 րոպեում խոսելու ենք վաճառքի եւ մարքեթինգի բաժանարար գծերի, նրանց առանձնահատկությունների եւ մի շարք այլ հարցերի մասին, որը թույլ կտա ել ավելի արդյունավետ կերպով օգտագործել թե մեկը, թե մյուսը։ Բարև ձեզ, ես Վահագն եմ Ղազարյան, Ստամինա ընկերության հիմնադիրը, եւ այսօր կխոսենք վաճառքի եւ մարքեթինգի հիմնական գործառույթներից։ Հայաստանյան բիզնես շուկայում Հայաստանյան բիզնես միջավայրում կա եւս մեկ տարածված խնդիր, ըստ որի շատ ընկերություններում տարանջատված չի մարքեթինգի եւ վաճառքի առանձին ստորաբաժանումներ։ Լինում է կամ մարքեթինգի բաժին, որտեղ ներառված են վաճառքի գործառույթներ, կամ վաճառքի բաժին, որտեղ վաճառքի մասնագետը զուգահեռ կատարում է նաեւ մարքեթինգային գործառույթներ։ Արդյունքում ստացվում է այնպես, որ կամ մարքեթինգի բաժնի աշխատակիցը պատասխանատվություն է կրում վաճառքի պլանների կատարման համար, կամ վաճառքի մասնագետը իրականացնում է այնպիսի մարքեթինգային գործառույթներ, ինչպիսիք են օրինակ շուկայի վերլուծությունը, թիրախային սեգմենտի ընտրությունը, ուղերձների մշակումը եւ մի շարք այլ գործառույթներ։ Նախկինում, երբ դիջիթալ աշխարհը այսքան էական չէր բիզնեսների համար, շատ ընկերություններ ուղղակի վաճառքի մասնագետներին տեսնում էին նաև իրենց համար որպես քայլող գովազդներ։ Ինչ է դա նշանակում։ Յուրաքանչյուր վաճառքի մասնագետ իրականացնելով որակյալ ծառայություններ եւ սպասարկում, ըստ էության դե ֆակտո նաև մարքեթինգային որոշակի գործառույթ է իրականացնում։ Իսկ այժմ պատկերն այլ է, քանի որ հաճախորդների մեծ մասը գտնվում են օնլայն տիրույթում եւ նրանց հասնելու համար մենք անպայմանորեն պետք է օգտագործենք թե օնլայն եւ թե օֆլայն մարքեթինգը իր ողջ գործիքակազմում։ Եվ այստեղից սկսում է ամբողջ խառնաշփոթը, քանի որ ընկերությունների մեծ մասը ապավինելով մարքեթինգային գործիքների արդյունավետ իրականացման ռազմավարությանը, սկսում են ինտենսիվ կերպով պլանավորել մարքեթինգի գործառույթները, մոռանալով վաճառքի մասին, կամ տեղի է ունենում հակառակ process-ը, նրանք շարունակում են վաճառքի հին մեթոդները կիրառելով փորձել հասնել արդյունքի առանց մարքեթինգի։ Իսկ ինչպես տարանջատենք այս երկու շատ կարևոր գործառույթները բիզնեսի հաջող զարգացման համար։ Եվ այսպես, մարքեթինգի հիմնական նպատակը դա պոտենցիալ գնորդներին գտնելն է ու հետաքրքրելը։ Իսկ վաճառքի հիմնական նպատակը արդեն պոտենցիալ գնորդից վերջնական հաճախորդի վերածելն է։ Այժմ եկեք պատկերացնենք մի կամուրջ, որը հարկավոր է կառուցել, որպեսզի ընկերության ապրանքներն ու ծառայությունները կարողանանք հասցնել վերջնական հաճախորդին։ Կամուրջի առաջի 6 մետրը կառուցում է մարքեթինգի բաժինը, յուրաքանչյուր մետրի համար իրականացնելով որոշակի գործողություններ։ Իսկ հաջորդ 6 մետրի կառուցման պատասխանատվությունը հենց վաճառքի բաժնի վրա է, եւ յուրաքանչյուր մետրում որոշակի գործողություններ անելով վաճառքի մասնագետները հետաքրքրված գնորդներին դարձնում են վերջնական հաճախորդ։ Այժմ եկեք դիտարկենք, թե կոնկրետ ամեն մետրի կառուցման համար ինչ աշխատանքներ է իրականացնում մարքեթինգը, որից հետո կշարունակենք հաջորդ 6 մետրի վաճառքի գործողությունների ուսումնասիրմամբ։ Եվ այսպես, քայլ առաջին, մարքեթինգը ուսումնասիրում է շուկան։ Այսինքն առաջին մետրում մենք ուսումնասիրում ենք, թե որտեղ ենք ներկայացնում մեր պրոդուկտը։ Վերլուծում ենք տվյալ շուկան, հասկանում ենք մրցակիցներին, փորձում ենք հասկանալ էլ ինչ նմանատիպ ապրանք կամ ծառայություն կա շուկայում, ովքեր են մեր պոտենցիալ հաճախորդները եւ
ուսումնասիրում ենք մի շարք վերլուծական այլ մեթոդներ եւ գործիքներ, որպեսզի կարողանանք հստակ պատկերացում կազմել շուկայի մասին։ Երկրորդ մետրը կառուցելու համար մենք պետք է հասկանանք, թե ինչպես պետք է փաթեթավորենք մեր ապրանքը կամ ծառայությունը։ Իհարկե փաթեթավորել ասելով նկատի չունեմ թղթի մեջ դնել եւ փաթեթավորել, այլ մենք կարող ենք վերացական առումով նույնպես փաթեթավորել մեր ապրանքը ծառայությունը, տալով նրան համ, հոտ, գույն, բույր, թե ինչ ձևով պետք է ներկայանա հանրությանը եւ առհասարակ ինչ տպավորություններ եւ ասոցիացիաներ պետք է ստեղծի։ Երկրորդ մետրի համար մենք օգտագործում ենք փաթեթավորում։ Հաջորդ մետրի աշխատանքները իրականացնելու համար մեզ անհրաժեշտ են, որպեսզի մենք հստակ թիրախավորենք, թե ովքեր են մեր հաճախորդները, որոնց որ հետագայում մենք ներկայացնելու ենք մեր ապրանքը կամ ծառայությունը։ Եվ այդ պատճառով երրորդ մետրի մեր գործողությունը պետք է լինի թիրախային սեգմենտավորումը։ Մեր կամուրջի 4-րդ եւ 5-րդ մետրները ռեալ գրագետ կառուցելու համար մենք պետք է ամեն մի մետրի համար իրականացնենք երկու կարևոր գործառույթ։ Մշակենք բոլոր այն ուղերձները, որոնցով որ մենք դիմելու ենք մեր հաճախորդին եւ որոշենք, թե ինչ ուղղությունով ենք եւ ինչ գործիքներ ենք օգտագործելու, որպեսզի կարողանանք մեր ուղերձը հասցնել կոնկրետ մեր թիրախավորված հաճախորդին։ Եվ այդ պատճառով 4-րդ եւ 5-րդ մետրները բաժին են հասնում ուղերձին եւ դրա հասցման ուղղություններին։ Եվ 6-րդ ամենակարևոր մետրը դա մեր արդեն իսկ հետաքրքրված հաճախորդների գեներացումն է։ Այսինքն, երբ որ մենք հասցրեցինք ուղերձները, հասցրեցինք մեր ապրանքի կամ ծառայության բոլոր այն կարևոր կետերը հաճախորդին, նրանք սկսում են հետաքրքրվել։ Նրանք սկսում են ինֆորմացիա հավաքել եւ նրանք ուզում են ձեզնից որոշակի ինֆորմացիա ստանալ տվյալ ապրանքի կամ ծառայության այն օգուտների եւ առավելությունների մասին, որը թույլ կտա վերջնական որոշում կայացնել, արդյոք գնում ենք տվյալ ապրանքը թե ոչ։ Այսինքն կարող ենք վերջնական կետում գրել, որ այս բոլոր 5 մետրների եւ 5 մետրներում կատարված գործողությունների ամբողջական արդյունքը պետք է լինի հաճախորդի պոտենցիալ հաճախորդի գեներացումը։ Այսինքն մենք այս ուղղություններով գտանք եւ 6-րդ ուղղությունը իրանց հավաքագրելն ու հետաքրքրելն։ Այդ պատճառով 6-րդ մետրը բաժին է ընկնում հաճախորդների, պոտենցիալ հաճախորդների գեներացմանը։ Եվ այսպես, կարող ենք հստակ արձանագրել, որ մարքեթինգը ընկերությունից դեպի հաճախորդ անցնելու ճանապարհին կառուցում է ամենակարևոր 6 մետրերը կամուրջի եւ դրանք են շուկայի վերլուծությունը, տվյալ պրոդուկտի փաթեթավորումը, թե ինչպես ենք մենք իրեն ներկայացնելու, սեգմենտավորումը, թե ինչպես ենք որոնելու եւ թիրախավորելու մեր պոտենցիալ գնորդներին, այն ուղերձները, որոնք որ պետք է մենք հղենք դեպի մեր պոտենցիալ գնորդները եւ այդ ուղերձները ուղարկելու այն բոլոր ուղղությունները, այն բոլոր գործիքները, որոնք որ մենք պետք է սահմանենք, որպեսզի ամբողջ արդյունքում կարողանանք գեներացնել հաճախորդներ։ Եվ այս этаպում մարքեթինգի բաժնի աշխատանքները կարող ենք համարել կատարված։ Հասնելով կամուրջի շինարարության կեսին, մարքեթինգի բաժինը իր կատարված աշխատանքները պետք է ամբողջությամբ փոխանցի վաճառքի բաժնին, որպեսզի վաճառքի պրոֆեսիոնալ մասնագետները կարողանան ավարտին հասցնել հենց մարքեթինգի սկսած գործը։ Ինչպես են իրականացնում վաճառքի պրոֆեսիոնալ մասնագետները ամբողջական 6 մետրի, այսինքն մեր 6 հիմնական գործողությունների իրականացումը։ Եվ այսպես, առաջի քայլով ստեղծում են կոնտակտ բոլոր այն մարդկանց հետ, ովքեր այս կամ այն կերպ հետաքրքրվել են մեր ապրանքներով կամ ծառայություններով։
Հաջորդ մետրի գործողությունները սկսում են պահանջմունքների եւ կարիքների բացահայտումից։ Այսինքն մենք փորձում ենք կոնտակտի ստեղծումից հետո իրականացնել տվյալ հաճախորդի բոլոր այն կարիքների եւ պահանջմունքների բացահայտումը, որը թույլ կտա վերջնական հաշվով ընտրություն կատարել մեր ապրանքի եւ ծառայությունը գնելու վերաբերյալ։ Եվ 8-րդ մետրում մենք ստեղծում ենք այնպիսի իրավիճակ, որպեսզի կարողանանք բացահայտենք պահանջմունքները։ Իններորդ մետրի շինարարական աշխատանքներին մեզ պետքա բուլդոզեր, մեզ պետքա տրակտոր, ախպեր ջան, ասում եմ, լազար ու մի հարցեր կան։ Կամրջաշինական, ինչ եք խոսում։ Կամուրջի արդեն 9-րդ մետրը կառուցելու համար վաճառքի պրոֆեսիոնալ մասնագետը արդեն իսկ բացահայտված կարիքների, պահանջմունքների եւ խնդիրների հիման վրա ներկայացնում է բոլոր այն առաջարկները, բոլոր այն լուծումները, որը կնպաստի կոնկրետ հաճախորդին իր խնդիրի, իր կարիքի կամ իր պահանջի լուծման համար։ 9-րդ մետրի աշխատանքների անվանումը մենք սահմանել ենք ներկայացում, այսինքն մենք ներկայացնում ենք բոլոր այն լուծումները, որոնք կօգնեն հաճախորդին բավարարելու իր կարիքները եւ խնդիրները։ Կամուրջի 10-րդ մետրը հաջող կերպով կառուցելու համար վաճառքի պրոֆեսիոնալ մասնագետները պատասխանում են բոլոր հնարավոր առարկություններին, գնի, որակի, քանակի, ծավալի եւ այլ հարցերի վերաբերյալ, որոնք կարող են հաճախորդները ուղղել վաճառքի գործընթացի ժամանակ։ Մեր ճանապարհի 11-րդ մետրը արդեն մեր հաջող գործարքի փակման աշխատանքներն են, այսինքն ավարտական աշխատանքներն են, որով որ հաճախորդը վերջնական որոշում է կայացնում գնելու մեր ապրանքը կամ ծառայությունը իր պահանջմունքները եւ իր խնդիրները բավարարելու համար։ Իսկ արդեն 12-րդ ավարտական գործողությունը դա հաճախորդի հետ հետադարձ կապի ստեղծումն է եւ իր ծառայությունների համար որակյալ սպասարկում տրամադրելը։ Եվ այդ պատճառով մենք 12-րդ ավարտական մետրի աշխատանքների անվանումը սահմանում ենք հետվաճառքյա սպասարկում։ Շատ դեպքերում կամուրջը համարում են 11-րդ մետրից ավարտած, սակայն վստահաբար կարող եմ ասել, որ հաճախորդի հետ սպասարկումը եւ հետադարձ արձագանք ստանալը ծառայությունների կամ ապրանքի որակի վերաբերյալ ամբողջացնում է մեր ամբողջ կամուրջը եւ թույլ է տալիս, որպեսզի տվյալ հաճախորդը հետ վերադառնա դեպի մեր ընկերություն հաջորդ գնումը կատարելու համար։ Ամփոփելով այս ամեն ինչը կարող ենք արձանագրել, որ թե մարքեթինգը եւ թե վաճառքը իրար փոխ լրացնող, սակայն միևնույն ժամանակ մեկը մյուսից անկախ գործառույթներ են, որոնք երբեք չպետք է խառնել իրար։ Պետք է մարքեթինգի մասնագետը իրականացնի մարքեթինգի գործառույթները, վաճառքի մասնագետը պետք է իրականացնի վաճառքի գործառույթները։ Եթե իհարկե մենք ուզում ենք ունենալ արդյունավետ եւ որակյալ բիզնես պրոցեսներ։ Իհարկե վաճառքի մասնագետները եւ մարքեթինգի մասնագետները պետք է յուրաքանչյուրը իմանան մեկը մյուսի աշխատանքները եւ պետք է բոլորը հստակ հասկանան, թե ինչպես է կազմում յուրաքանչյուր մետրը մեր իսկ սահմանած կամրջի։ Եվ հենց այդ պատճառով վաճառք հանուն աճի եռամսյա ծրագրում մենք բացի վաճառքի պրակտիկ հմտությունների եւ գործիքների ուսումնասիրությունից ուսումնասիրում ենք նաեւ մարքեթինգային մի քանի գործառույթներ, որոնք թույլ են տալիս վաճառքի մասնագետին դառնալ ել ավելի պրոֆեսիոնալ, որովհետև մեծ հաշվով, եթե վաճառքի մասնագետը չգիտի, թե ինչպես է թիրախավորվել պոտենցիալ գնորդներին, չգիտի, թե ինչպես է ձևակերպվել ուղերձները, չգիտի, թե ոնց են այդ ուղերձները հասել հաճախորդին, բնականաբար կրկնակի եռակի դժվարանում է վաճառքի գործընթացը արդյունավետ կազմակերպելու համար։ Եվ տեղի է ունենում նաև հակառակ պրոցեսը, մարքեթինգի մասնագետը բնականաբար նույնպես պետք է տեղյակ լինի վաճառքի
մասնագետի գործառույթներից, որպեսզի կարողանա հասկանա, թե ինչպես է ներկայացվում տվյալ պրոդուկտը վերջնական սպառողին, ինչպես է առարկությունների հետ աշխատանքը տեղի ունենում, արդյոք կան որոշակի թերացումներ, թե բացթողումներ պրոդուկտը վերջնական շտկելու եւ մնացած գործառույթներ իրականացնելու համար։ Եվ այդ պատճառով եւս մեկ անգամ կարող ենք շեշտել, որ վաճառքի եւ մարքեթինգի մասնագետները պետք է յուրաքանչյուրը տեղեկացված լինեն իրենց գործառույթների վերաբերյալ, սակայն ամեն մեկը պետք է պատասխանատվություն կրի կոնկրետ գործողությունները կատարելու համար։ Եթե ձեզ հետաքրքրեց այս ամենը եւ դուք պատրաստ եք ձեր կյանքում նոր փուլ սկսելու, դառնալով վաճառքի պրոֆեսիոնալ մասնագետ, ապա մենք մեծ սիրով պատրաստ ենք ձեզ հետ կիսվելու մեր փորձով, մեր ունակություններով եւ մեր գիտելիքներով, որպեսզի դուք հաջողեք հենց հայաստանյան բիզնես միջավայրում։ Եթե ցանկանում եք գրանցվել վաճառք հանուն աճի վերապատրաստման ծրագրի հաջորդ խմբի մասնակիցների ցանկում, ապա կխնդրեմ անցնել ստորեփեղումով եւ լրացնել համապատասխան հայտը։ Ձեզ հետ Վահագն Ղազարյան Ստամինա ընկերությունից, շնորհակալություն, կհանդիպենք մեկ շաբաթ անց։